Ձեռքերով ձգվեցինք վեր, տանում ենք հետ ձեռքերը մեջքի տակ։ Յոգան սկսում ես ֆիզիկական վարժանքներից, ավարտում ես հոգևոր աճով։ Յոգա, անատոմիա դասընթացներ ունենք եւ գիտենք մարդու հնարավորությունների չափը։ Հայաստան ժամանած մեդիտացիայի որակավորված ուսուցիչ ամերիկացի Ռենդի Մաքենդին մեդիտացիա է սովորեցնում պատերազմի մասնակիցներին եւ նրանց ընտանիքներին։ Second day after she learned TM, she started speaking again. Մեդիտացիան սովորելուց հետո 2 օր անց ինքը սկսել է խոսել։ Ինչ է յոգան, ովքեր են յոգայի ուսուցիչները եւ ինչ վարժություններ կարելի է կիրառել Արորիայում։ Շատ հոգեբաններ նույնիսկ յոգայից վերցրած շնչառական վարժություններ են առաջարկում իրենց այցելուներին։ Այս դիրքում տարօրինակ է, բայց կարելի է թուլանալ։ Մարդկանց երկիր Հեղինե Ասրյանի հետ շաբաթ 21:05-ին ԵՐԿՐԻ եթերում։